Իրոք մեր մեդիայում կամ անում են մարդկային պատմություններ, հաջողված կամ անհաջողված, այս է երկու ծայրահեղություններն են, կամ իրադարձային, դա է մեդիայի, ես կանադառնամ ավելի, և մի դուք հարց բարձրացրիք, թե լրատվամիջոցները ինչ պետք է անել։ 2011 թվականին Սիրիայում սկսված պատերազմից հետո մեծ թվով սիրիայաբնակ հայեր ստիպված եղան լքել իրենց բնակավայրն ու տեղափոխվել Հայաստան։ Մի մասը ժամանակավոր, մյուսները մշտական բնակության։ Այդ շրջանում հայկական մամուլը ողողվեց սիրիահայերի մասին պատմող հոդվածներով ու տեսանյութերով։ Այլ հարցը արդյոք մամուլն իսկապես բոլոր կողմերից արտացոլեց և շարունակում է արտացոլել սիրիահայերի անցած ճանապարհն ու ապրելակերպը Հայաստանում։ Մեդիանախաձեռնությունների կենտրոնի լրագրող Ռուզան Խաչատրյանը Վանաձորում լրագրողների, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների և թեմայով հետաքրքրված այլ անձանց հետ հանդիպման ժամանակ փորձեց առանձնացնել մի քանի խնդիրներ, որոնք բնորոշ են մեր լրագրողներին սիրիահայերի թեմաներով լուսաբանումներ անելիս։ Հիմնականում երկու տեսակի անդրադարձ կա. «Վայ, էս ինչ լավն է մեր պետությունը, ինչ լավն է մեր հասարակությունը, ինչ լավն են սիրիահայերը, բոլորը իրար սիրում են, բոլորը երջանիկ իրենց տեղը գտել են», և մյուս ծայրահեղությունը, որ «Էս ինչ վատն է մեր պետությունը, էս ինչ վատն է մեր հասարակությունը», չէ, սիրիահայերին վատ չեն համարում, բայց որ չընդունեցին, չարեցին, շատ վատն է, հիմա նրանք գնալու են, այսինքն կարծեք թե գրքի երկու երես լինի և մեջտեղում պիտի լինի ճշմարտությունը։ Դասընթացն անց է կացվում սիրիահայերի ինտեգրման խթանում ծրագրի շրջանակներում, որը ֆինանսավորվում է Եվրոպական միության և ավստրիական Կարմիր Խաչի կողմից։ Հայկական Կարմիր Խաչի ընկերությունն ու մեդիանախաձեռնությունների կենտրոնը կազմակերպել են այս դասընթացը թեմայի շուրջ տեղեկատվություն փոխանակելու համար, ինչպես նաև համատեղ քննարկումների արդյունքում հասկանալու, թե ինչ է անում և ինչ կարող է անել մեդիան Հայաստանում սիրիահայերի ինտեգրմանը նպաստելու համար։ Սիրիահայերի ինտեգրման խթանում ծրագրի եկամտաբեր գործունեության բաղադրիչի համակարգող Նարե Հարությունյանը նշում է, որ Հայկական Կարմիր Խաչը սկսել է աջակցել սիրիահայերին դեռևս 2011 թվականից, երբ Սիրիայում սկսված պատերազմի պատճառով վերջինները ստիպված եղան լքելու իրենց տները։ Կան հաջողված պատմություններ արդեն ինտեգրման, որոնց մենք ներկացում ենք նաև մեր գրքույկով, կան տարբեր պատմություններ, մենք աջակցում ենք տրամադրելով նրանց թե հումային տարօգնություն, սննդի, հիգենիկ պարագաների տեսքով, թե եկամտաբեր գործունեություն սկսելու համար տրամադրում են գործիքներ, սարքավորումներ, որպեսզի նրանք տնտեսապես նաև ինտեգրվեն մեր հասարակությանը և Հայաստանում։ Սիրիահայերի ինտեգրման խթանում ծրագիրը երկու բաղադրիչներից է կազմված՝ տնտեսական և սոցիալ-մշակութային։ Սոցիալ-մշակութային բաղադրիչի շրջանակներում դպրոցներում աշխատանքներ են տարվում սիրիահայ երեխաների հետ, կազմակերպվելու են ցուցահանդեսներ և այցելություններ պատմամշակութային վայրեր։ Տնտեսական բաղադրիչի շրջանակներում սիրիահայերին տրամադրվել են անհրաժեշտ սարքավորումներ ու գործիքներ, որպեսզի վերջիններս կարողանան Հայաստանում վերսկսել իրենց գործը։ Ծրագրի շրջանակներում կատարվել է նաև աշխատաշուկայի ուսումնասիրություն Թիրախ, Լոռու կոտայքի Արագածոտնի, Արմավիրի, Շիրակի և Արարատի մարզերում, ինչպես նաև Երևանում։ Աշխատաշուկայի ուսումնասիրության նպատակն էր գտնել այն դժվար համալրվող աշխատատեղերը, որոնք կարող են զբաղեցնել սիրիահայերը։ Արդյոք աշխատաշուկան բաց է սիրիահայերի համար, թե ոչ։ Եվ աշխատաշուկայի ուսումնասիրությունը օգնեց այդ հարցերի պատասխանը գտնել, որպեսզի հետագայում մեր աշխատանքը ճիշտ ուղղորդված լիներ, թե ուղղորդվեր դեպի գործատուն, թե պետական մարմինները, որքանով է բաց հասարակությունը նաև գործատուն, ցույց տվեց այն, որ աշխատաշուկան գործատուն բաց է սիրիահայերի համար և պատրաստ է սիրիահայ աշխատակիցներ ունենալ։ Նարե Հարությունյանը նշում է, որ սիրիահայերի և գործատուի միջև նաև սոցիալական հարթակում կապ ստեղծելու համար սիրիահայերի ինտեգրման խթանում ծրագրի շրջանակներում կայք է ստեղծվելու, որտեղ հասանելի կլինեն սիրիահայերի հարցերով զբաղվող բոլոր կազմակերպությունների և հենց սիրիահայերի կոնտակտներն ու նրանց մասին ամբողջական տեղեկատվությունը։ Էմմա Պետրոսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։